մենք հրավերներ ենք ներկայացրել ու փաստաթղթային դեռ չենք ուղարկել, բայց բանավոր հրավիրել ենք ամենաբարձր մակարդակով մասնակցելու։ Ես կարծում եմ, որ ես այսօր ամբողջ օրը երկու հանձնաժողովներում այդ մասին հնարավորություն ունեցա խոսելու, եղել է հակամարտություն, հեղվել է արյուն, մեր շատերի սիրելիների, ամեն մեկը գոնե առնվազն եթե ողջ ազգական բակից ինչ որ մեկին գիտի կամ ընտանիք գիտի, որ տեղել է զոհ, իրանց կողմից էլ է եղել զոհեր։ Մենք մեր սերունդը կայացել է, մեծացել է մի նարատիվի պայմաններում, որտեղ այդ մարդիկ ընկալվել են թշնամի, այսինքն ընկալվել է որ իրական թշնամություն է եղել մեր մեջ։ Հիմա հաշտեցման գործընթացներ, խաղաղություն հաստատվում է միշտ, խաղաղություն չի հաստատվում բարեկամների միջև, ընկերների միջև, խաղաղություն հաստատվում է երեք կամ մինչև այդ վայրկյանը թշնամանք ունեցող հասարակությունների միջև, չէ։ Ինչի ենք դժվար պատկերացնում նախագահ Էրդողանի այցը Երևան, երբ որ, չգիտեմ, արդեն եղել է վարչապետ Փաշինյանի այցը Անկարա, այն ժամանակ էլ էին դժվար պատկերացնում։ Այսօր չեք պատկերացնում։ Համաձայն եք, որ կարող է 1.5 ամիս հետո այլ իրավիճակ լինի։